Արիոր ազատության հյուրն է Անի Վերլուտ, հետազոտական կենտրոնի համակարգող լրագրող Թաթուլ Հակոբյանը, շնորհակալ եմ ներգրավել։ Ես եմ շնորհակալ, որ պարբերաբար հրավիրում եք այս հաճելի տաղավար։ Միջպետական ճանապարհը բացելուց շատ չանցած, երեք ադրբեջանցիները հիմա էլ իրանական մեքենաներն են ստուգել, ընդ որում ԱԱՀ-ն հայկական ծավալած տեքստով ասում է, ինչ խնդիր է լուծում Ադրբեջանը։ Ադրբեջանը պարբերաբար բողոքել է միշտ, որ Իրանական ավտոմեքենաներ են մտնում Լեռնային Ղարաբաղ, սա նոր երևույթ չէ, իրենք միշտ են բողոքել, որ եւ դա մենք տեսել ենք, իրանական մեքենաներ մտնում են շատ վաղուցվանից, արդեն 90-ականների վերջերից գոնե ես իմ աչքով տեսել եմ։ Դե դուք նկատի ունեք Լաչինով, չէ՞։ Այո, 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 Լաչինի միջանցքով հիմա իրենք ուզում են, որ բան անեն, դա ինչպես ասեմ, իրանց վերահսկողության տակ բերեն, բայց այդ քայլը Իրանի դեմ չի ուղղված, այդ քայլը Հայաստանի Հանրապետության դեմ է ուղղված, որովհետեւ ի վերջո եթե իրանական ավտոմեքենաները չմտնեն Հայաստան եւ Լեռնային Ղարաբաղ, դրանից առաջին հերթին մենք ենք տուժելու, հաշվի առնելով, որ Իրանի համար մենք փոքր շուկա ենք, այսինքն եթե այդ 100 կամ 1000 կամ 10000 այդ թրակներ, այդ մեքենաները չմտնեն, մենք ենք տուժելու, այնպես որ սա ընդդեմ Հայաստանի ուղված քայլ է կրկին, բայց Ադրբեջանը կարծում սրանով չի բավարարելու, հեսա կսկսեն post norm ավելի բան post դնել, սկսեն ստուգել հատ-հատ, եւ ես չեմ բացառում մեկ ուրիշ բան, որի մասին ժամանակին գրել եմ, որ Ադրբեջանը կսկսի նաև ինչու՞ չէ, այդտեղից կարող է մարդ տանի Երևանի նկատմամբ։ Երևանի, այո, համարելով, որ օրինակ այդ մարդը ինչ որ գործողություն է կատարել այսիշ թվականներին Ադրբեջանի դեմ, ես դա չեմ բացառում, որովհետև այդ ճանապարհը այսօր նրանց է պատկանում, ցավոք նրանց վերահսկողության տակ է, հետևաբար անելու են այն ինչ որ կարողանան, այն ինչ որ կարողանան փոքել, որտեղ այստեղ ոչ միայն Հայաստանի հարցն է, այստեղ նաև Ռուսաստանի արժանապատվության հարցը կա, եւ մենք չգիտենք Ադրբեջանը ինչքան է կարողանալու առաջ գնալ այս հարցում։ Խաղապահ առաքելությունը վարկաբեկելու հարցում։ Խաղապահ առաքելությունը վարկաբեկելու, ընդհանրապես ռուսական ներկայությունը վարկաբեկելու, մենք ակնհայտ տեսնում ենք, որ վերջին շրջանում ռուսների եւ Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև կա լուրջ խնդիր, դա կապվում է առաջին հերթին իհարկե խաղապահների մանդատի հետ։ Եվ եթե նկատել եք, ազատությունը շատ ակտիվ լուսաբանում է, որ համաձայն լրատվական գործակալությունների անանուն աղբյուրների մանդատի հարցում չեն կարողանում գալ համաձայնության, եւ ռուսներն էլ պարզ հայտարարում են, Մուրադովը մեկնելուց առաջ ասեց, մենք 5 տարուց հետո չենք գնալու այստեղից, էլի երկարացվելու է, այսինքն այստեղ միայն հայերի դեմ չէ, միայն Իրանի դեմ չէ, միայն Ռուսաստանի դեմ, չէ՞, ես բոլորի դեմ է, Ադրբեջանը ատամ է ցույց տալիս, ինչքան կկարողանա ժամանակը ցույց կտա, բայց ես կարլեն, ես միշտ ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, մեզ պետք է այլ ընտրանքային ճանապարհ, այդ խորհրդարանից այդ որ ճառեր են հնչեցնում, չէ՞, որ հա տվեցիք, վաճառեցիք, այդ հա բանը զուտ բանի համար դեմագոգիայի իշխանություններին քննադատելու համար լավ է դա, լավ է հնչում, բայց մեզ լուծում է պետք, մեզ լուծում է պետք, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի ինքնիշխան տարածքից մյուս ինքնիշխան տարածք չանցնել Ադրբեջանի տարածքով։ Հիմա նաև հետևյալ բանն են առաջտանում, ասում են, չէ, պետք է այդ տարածքից անպայման օգտվենք, որ դա չանցնի Ադրբեջանին եւ այլն եւ այլն։ Ու հեշտ է Երևանում նստած նման բան անել, բայց այդպես ասողներին ես միշտ ասում եմ, ուրեմն նստում եք ձեր տիկնոջ եւ երեխաներիդ եւ այդ ճանապարհով անցնում եք։ Եվ ասենք կրակոց է լսվում, եւ ասենք կամ կանգնեցնում, որովհետեւ ես ինքս մի այդպիսի ճանապարհով անցնում եմ արդեն շատ երկար ժամանակ, խոսքը ոսկեպար բաղանից այդ հատվածի մասին է, այնպես որ պետք է լուծումներ գտնել, էլի, իհարկե հեշտ է կրկնում եմ խորհրդարանի ամբյոնը օգտագործել եւ այս դավադիր դավաճան իշխանությունները այդ պիտակներն օգտագործել, ինձ որպես քաղաքացի, որպես մարդ, որ այդ ճանապարից օգտվում է նաեւ, ինձ լուծում է պետք։ Հիմա ինչպես պիտի գտնվի լուծումը, դժվարանում եմ ասել։ Դուք ձեր խոսքում ասացիք Ադրբեջանի տարածք, եթե ուղիղ հարցնեմ ճանապարհի այդ հատվածը, որ հիմա իրենք վրա հսկում են, ժամանակինումն է եղել Իվազլի բնակավայրի մասին խոսքը։ Եկեք անկեղծ խոսենք ու էլի դեմագոգիայի չվերածենք, էլի։ Ուրեմն ընդհանրապես կարմրաքարից, այսինքն այնտեղից, որտեղ Դավիթ Բեկ է դեպի ճանապարհը թեքվում, այդտեղից մինչև Գորիսի այդ հայտնի այդ կամարը, որի այդ քարը, որի մեջով անցնում ենք, այդ տարածքը մոտավորապես որոշ տեղերում մտնում է Ադրբեջանի տարածք, որոշ տեղերում անցնում է Ադրբեջանի պրնկով,
Ղարաբաղյան առաջին պատերազմի տարիներին 91-94 թվականներ, ավելի 90 թվականից սկսած արդեն, երբ որ շատ լարված էր, ես շատ լավ հիշում եմ ինչ էին անում։ Ասենք մեքենաները հավաքվում էին, մի 5-6-10 մեքենա ու միասին էին այդ տարածքով անցնում, հատկապես հենց Էյվազլի բնակավայրի տարածքով, որը արդեն մտնում է Ադրբեջանի տարածք։ Դա եղել է խորհրդային Ադրբեջանի Ղուբաթուի շրջանը, որտեվ այնտեղ արդեն քարեր էին նետում, հետո սկսեցին կրակել։ Դրա համար հայ մեքենաները մենակ-մենակ չէին գնում, խմբերով էին գնում։ Իսկ պատերազմի շրջանում, մինչև որ հայկական ուժերը 93 թվականի օգոստոս-սեպտեմբերին արդեն վերահսկողության տակ առան նաև Ղուբաթուի շրջանը, նախկին խորհրդային Ադրբեջանի, այդ ճանապարհը ըստ էության փակ էր, և մենք օգտվում էինք Տաթևի այդ ներքին ճանապարհով։ Ես շատ լավ հիշում եմ, որպես հանրակացարանում ապրող իմ կապանցի ընկերները միշտ պատմում են այդ դժվար ճանապարհի մասին, ասում են՝ մի օր կապանից հասնում ենք Երևան։ Սա նոր բան չի, 93 թվականից հետո նոր բան եղավ, երբ որ ադրբեջանցիներին հետ մղեցինք մոտավորապես 100 կիլոմետր և այդ ճանապարհով հանգիստ անցանք։ Հիմա, երբ որ մենք պարտվեցինք ցավոք 44-օրյա պատերազմում, ճիշտ է, նոյեմբերի 9-ի 10-ի դրությամբ այդ տարածքներում Ադրբեջանը չէր մոտեցել, բավականին 10-15 կիլոմետր հետ էր, և այդ տարածքները մենք հենց այնպես տվեցինք որպես Ղուբաթուի մաս, սա էլ իրականություն է, այո, սա էլ ճիշտ է, բայց որ այդ տարածքը եղել է 90-ականներին խորհրդային շրջանում, ավելի ճիշտ Ադրբեջանի մաս, և վեճի առարկա է եղել և առաջին հանրապետության շրջանում, և նաև 22-ից 36 թվականներին, երբ որ Հայաստանը, Վրաստանը և Ադրբեջանը անդրֆեդերացիայի կազմում մաս էին կազմում ընդհանուր խորհրդային միություն, սա էլ է փաստ, սրա մասին գիտական աշխատություններ կան, այնպես որ սա նորություն չէ։ Ինձ թվում է մի մասը դեմագոգիայով դա օգտագործում է, մյուս մասը ուղղակի չգիտի դա։ Ես հակված եմ նաև մտածել, որ շատերը չգիտեն, ուղղակի չգիտեն, կամ չեն ուզում հաշվի նստել, կամ չեն ուզում ընդունել պարտության, դառը պարտության փաստը։ Իսկ ընդհանրապես Սյունիքի վրա աչք ունի Ադրբեջանը, այդ խոսակցությունն էլ հիմա շատ ակտուալ, օրինակ այսօր տեղացի պատգամավոր Քոչարյանի դաշնքից Վահե Հակոբյանը ասել է, որ ամեն րոպե կտրելու են կապանը, կարող են դա անել։ Ես համարում եմ, որ այո, աչք ունեն, բայց կան միջազգային ներողություն, միջազգային չէ, կան կարմիր գծեր, որոնք Ադրբեջանը, ուրեմն, ներխուժելու կամ անցնելու համար հազար անգամ պիտի մտածի։ Կան գործոններ, որոնք թույլ չեն տալիս այս պահի դրությամբ Ադրբեջանին մտածել այդ ուղղությամբ։ Իհարկե Ադրբեջանը շատ բան է ուզում, և եթե Ադրբեջանը հնարավորություն ունենա, իհարկե, ես դա չեմ բացառում, բայց այս պահի դրությամբ միջազգային ստեղծված իրավիճակի այս պայմաններում ես դա գրեթե բացառում եմ։ Ադրբեջանը իմ կարծիքով այլ բան է ուզում անի, Ադրբեջանը փորձում է շատ ճնշումներ բանեցնելով մեր վրա, այդպես ահաբեկելով, փորձում է իր նվազագույնին հասնել, դա է ուրեմն սուվերեն միջանց կստանալ, ուրեմն Նախիջևանի հետ կապ հաստատելու համար, և նրանք բերում են օրինակ, ասում են՝ «Եղբայր, դուք կապվում եք Լաչինի միջանցքով Արցախի հետ, Ղարաբաղի հետ, մենք էլ ուզում ենք մեր էքսկլավի հետ կապենք, Նախիջևանի հետ կապենք», և այստեղ է իրենց բանը, որ դրել են, այո, իրանք նշաձողը բարձրացնում են անընդհատ, որպիսի գոնե հասնեն նվազագույնին, և այդ ամեն ինչ կախված է մեր դիմադրողականությունից։ Իհարկե եթե մենք ոչինչ չանենք, մենք նաև ոչ միայն Սյունիք կկործնենք, մենք կկործնենք նաև Հայաստանի Հանրապետությունը, ինչպես կործրեցինք 1920 թվականին, երբ որ ուրեմն որոշումով իշխանությունը փոխանցվեց Բաքվում ձևավորված հայ հեղկոմին, 1-1.5 տարի ֆորմալ անկախությունը պահելուց հետո խորհրդային Հայաստան կազմում 22 թվականին մենք դարձանք արդեն խորհրդային միության մաս։ Դուք մոտ ապագայում բանակցությունների վերսկսում հնարավոր համարում եք, հաշվի առնելով, որ Բաքվի դիրքորոշումը շատ կոշտ է կարգավիճակի մասով, որ այդ թեման փակ է։ Ես կարծում եմ, որ մոտ ապագայում բանակցություններ զուտ որպես Ղարաբաղյան թեմատիկայով դժվար թե լինեն, այսինքն Ղարաբաղի կարգավիճակի հարցում դժվար թե լինեն, որովհետև Ադրբեջանը դրան հակառակվում է, բայց ես ուզում եմ ուրիշ բան ասել, Կարլեն, ես կարծում եմ, որ կարգավիճակի մասին այսօր այնքան էլ լավ ժամանակը չէ, որ մենք էլ խոսենք։ Ինչու՞, երբ որ մենք հաղթական վիճակում մենք չենք կարողանում Ադրբեջանից պոկել նվազագույնը, հա, ինչն էր նվազագույնը, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում,
Հիմա այս պայմաններում ես չեմ կարծում, որ մենք շատ բանի կարող ենք հասնել, դրա համար ես մտածում եմ, որ սա լավ ժամանակը չէ, որպիսի կարգավիճակի թեման մենք առաջ տանենք։ Եթե նկատի ունեք կարգավիճակ ինչ-որ մշակութային, վստահ եմ դա նկատի չունի։ Հա, նկատի են առնվում մշակութային ինչ-որ անկախ, ինչ-որ բան կարգավիճակ Ադրբեջանի։ Չէ, նկատի ունեմ ոչ Ադրբեջանի կազմում։ Ոչ Ադրբեջանի կազմում, այս պահին ես կարծում եմ, որ դա Հայաստանի այս վիճակը թույլ չի տալիս, դրա համար ես կողմնակից չեմ, որ այդ թեման շատ քննարկվի, բայց ես համարում եմ, որ կարգավիճակի թեման աշխարհակաղակական տարբեր կենտրոններ տարբեր առիթներով են շահարկում, ոչ թե շահարկում, այլ իրենց շահերից է դաբխում եւ դա անում են։ Օրինակ Ռուսաստանի համար իր կարգավիճակի հարցը կարևոր է, որովհետեւ եթե պատկերացնենք, որ Արցախը Ադրբեջանի կազմ է, ասենք միշտ ինչ-որ դաշան երազում, հա, այդ դեպքում հարց պիտի գնան, իրենք պիտի գնան, բայց ես ուզում եմ ասել հետևյալը, արևմուտքը իդեմ Եվրոպական Միության, Եվրոպական Երկրների Միացյալ Նահանգների, իրենք էլ իմ կարծիքով անդադար այս բանի կարգավիճակի հարցը առաջ են տանում, որպիսի իրենց ներկայությունը կարողանան պահել տարածաշրջանում, այսինքն բոլորը իրենց շահերից են ելնում եւ դա բնական է, դա նորմալ է։ Այս հատվածում երկու թեմա, որ շատ-շատ քննարկվել է այս ընթացքում ձեր մեկնաբանությունը, դուք համաձայն եք արևմտամետ շրջանակների քննադատության հետ, որ եթե Փաշինյանը չնայեր ռուսներին, ինքնուրույն լիներ եւ զենք ուզեր Ամերիկայից, Ֆրանսիայից, Հայաստանը այսօրի չէր հասնի։ Դա ես ամենուր ասել եմ, դա քաղաքական պոեզիայի ամենասիրուն դրսևորումներից մեկն է, որ ասենք Մակրոնը մեզ զենք պիտի ուղարկեր, ամերիկացիները զենք պիտի ուղարկեր։ Ես կարող եմ ասել այն տեղեկատվությունը, որ ես ունեմ, ի վերջո մենք բոլորս լրագրողները շփվում ենք նաև տարբեր հայկական, ռուսական, արևմտյան, եվրոպական դիվանագիտական շրջանակների հետ։ Ես մի քանի բան գիտեմ։ Ա. ամերիկացիները հստակ հայերին ասել են, որ ռուսների հետ պայմանավորվեք այդ զենքի բանի այդ հարցերում, մեր վրա հույս մի դրեք, եւ դա ասել են շատ անկեղծ, դա հրապարակավ չեն ասում։ Եվրոպացիները նույնն ասել են, ճիշտ է, այստեղ ուրեմն Ֆրանսիայի դեսպանը, որ արդեն հեռանում է, հեռացել է, Լակոթը մի քանի անգամ հայտարարել է, որ մի քանի պոետիկ էլի բաներ է ասել Մասիս Սարի բանի հետ կապված, բայց իրականության մեջ նրանք էլ պատրաստ չեն այստեղ զենք ուղարկել։ Ուղղակի ինձ զարմացնում է, որ որոշ մեր քաղաքական ուժերի, կուսակցությունների հայտարարությունները իրոք մարդիկ լուրջ են ընդունում։ Դե իրենք էլ են ինչ-որ աղբյուրները վկայակոչում, որ փակ հանդիպումներում ասել են, ուզեիք Ամերիկան օդը կփակեր եւ այլն, այսպիսի բաներ չեք լսել։ Չէ, ես չեմ լսել նման բան, անկեղծորեն չեմ լսել, եւ եթե լիներ գոնե ինչ-որ ականջիս ծայրով դա լսած կլինի, այնուամենայնիվ ես համարում եմ դա լուրջ։ Նայեք, Ես չեմ ասում, որ մենք չենք կարող քննարկել օրինակ անվտանգության, ընդհանուր անվտանգության համակարգերի թեման, որոշակի կոմպոնենտներ մտցնելու թեման։ Այդ թվում եւ արևմուտքի։ Այո, դա կարող ենք, բայց այս պայմաններում, երբ որ մենք գիտենք, թե ինչ է կատարվում մեր տարածաշրջանում, երբ որ մենք գիտենք, ես ուրիշ բան գիտեմ, որ երկու երկիր են անդադար եղել մշտապես պատրաստ այստեղ ուղարկել խաղապահ ուժեր։ Մեկը եղել է Ռուսաստանը, մյուսը եղել է Թուրքիան։ Թուրքիային դեմ են եղել հայերը, Ռուսաստանին դեմ եղել ադրբեջանցիները։ Եվ նոյեմբերի 9-ի 10-ի այդ համաձայնագրի ժամանակ ես նաև ունեմ տեղեկատվություն, որ Թուրքիան է ուզեցել նաև ինչ որ ձևով ներգրավվածություն ունենա, բայց ռուսները այստեղ կարողացել են ավելի ուժեղ լինել եւ թույլ չեն տվել։ Եվ ես առաջարկում եմ նաև միշտ հիշենք, թե ինչպես ժամեր այն ժամանակ, երբ որ ռուս խաղապահները իջնում են Երևանում եւ Երևան եւ մեկնում են Արցախ, թե ինչ տեղի ունեցավ Երասխի երկնքում։ Դա շատ կարևոր մեսիջ էր, երբ որ խփվեց ռուսական ուղղաթիռը, եւ եթե այս թեման մենք բացենք, մենք կտեսնենք, որ այստեղ կարող են նաև թուրքական հետ, այսինքն փաստացի նրանով ասվում էր իրենց դժգոհությունը, որ միայն ռուս խաղապահներն են ներկա, թեև նաև պետք է նշեմ, որ ռուսները այնուամենայնիվ կարողացան ինֆորմացիոն կենտրոնի շրջանակներում իրենց ներկայությունը ապահովել ռուս-թուրքական այս Այո, աղդամում իրենց մոնիտորինգի այդ կենտրոնում, այո։ Եվ հաջորդը, Ադրբեջանը արդյոք համաձայն էր Լավրովի պլանին, որ այդպես հիմա ասում են, թող Փաշինյանը հոկտեմբերին ասեր, տալիս եմ Քելբաջարով, Լաչինով, միայն թե կանգնեցրեք պատերազմը։ Ադրբեջանը իմ կարծիքով կողմ էր Լավրովի պլանին, պայմանով, որ ռուս խաղապահների
ռուսխաղապահներ չլինեն։ Ադրբեջանը համաձայնվեց Լավրովի, որտեղ սա էլ է Լավրովի պլան, էլի մեծ հաշվով։ Մի քիչ վատ տարբերակով։ Մի քիչ է, շատ վատ տարբերակով, այո, պայմանով, որ Շուշին իրենց է անցնում։ Սա էր գինը, որ մենք ցավալիորեն վճարեցինք։ Հիմա իհարկե հեշտ է մեղադրել իշխանություններին, ինչը մենք սիրով անում ենք, բայց պետք է հասկանալ, որ այնուամենայնիվ իշխանությունները մեղավոր են, որտեվ իրենք են պատասխանատու։ Մենք պահը բաց թողեցինք արժանապատիվ խաղաղություն ունենալու, այդ պահը բաց թողեց Ռոբերտ Քոչարյանը 10 տարի, մսխելով շատ բան, այդ պահը բաց թողեց Սերժ Սարգսյանը մսխելով շատ բան, այդ պահը բաց թողեց Նիկոլ Փաշինյանը մսխելով եւ նաեւ դիմելով արկածախնդրության Տավուշում։ Ես միշտ անվանելու եմ Տավուշում կատարվածը արկածախնդրություն։ Գալով հայ-թուրքական հարաբերություններին, ժամանակը օգտագործենք, դուք շատ եք ասել, որ Երևանը պետք է ուղիղ խոսի Անկարայի հետ առանց միջնորդների, սկսված այս ուղերձների փոխանակումը ինչպես կգնահատեք, լավ մեկնարկե։ Չեմ կարող ասել, որ այստեղ նորություն կա, բայց ուրեմն չխոսելուց լավ է։ Չխոսելուց լավ է։ Ես ասեմ, որ 44-օրյա պատերազմի ընթացքում անուղակի միջնորդավորված կերպով մեկ շփում եմ ունեցել Հայաստանի բարձրագույն ղեկավարության հետ, ընդամենը մեկ շփում, որովհետև դեռևս պատերազմի սկզբից մոտ 1 տարի առաջ ես արդեն սկսել էի բավականին կոշտ քննադատել գործող իշխանություններին եւ հիմնականում համարյա իմ այսպես շփումները նրանց հետ դադարեցրել էի, այդ մեկ շփումն եմ ունեցել եւ ես առաջարկել եմ հետեւյալը՝ մարդ եք ուղարկում թուրքերի մոտ, մարդ եք ուղարկում Էրդողանի մոտ, ընդ որում 3 անուն եմ նշել, մեկը հայ դիվանագետ, մյուսը երկու հոգևոր գործիչների, դա այն ժամանակ էր, երբ որ Նիկոլ Փաշինյանը ամեն օր հարցազրույց էր տալիս եւ ասում էր, թե ինչ եւ միջազգային հանրությանը պատմում էր, թե ինչպես են թուրքերը հասել Վիեննայի դարպասների մոտ։ Ես դա համարում էի ոչ ճիշտ քաղաքականություն, ես համարում եմ, որ պետք է թուրքերի հետ խոսել ամենադժվար ժամանակներում, այո, ես համոզված եմ, որ պետք է խոսել թուրքի հետ, որովհետեւ Թուրքիան ցավալի իրականություն է, հա, բայց մեր հարևանն է եւ մեր հարևանի հետ պետք է խոսենք։ Իհարկե շատ կարեւոր է խոսակցության թեման, թե դու ինչ ես խոսում, շատ կարեւոր է։ Մենք Թուրքիի հետ խոսել ենք 1918-20 թվականներին, նրանք հիմա ովքեր որ շատ խիստ քննադատում են այս իշխանություններին, դրա համար ես ամեն օր հիշեցնում եմ 18-20 թվականներին խոսել ենք մենք Թուրքիա հետ։ Հիմա ասում են, ոնց եք մոռանում ցեղասպանությունը։ Իսկ ով է ասում, որ մոռանում ենք ցեղասպանությունը։ Իսկ 18 թվականին ցեղասպանությունից 3 տարի չեր անցել, բայց ինչու եք դուք խոսում։ Չէ, իրենք ճիշտ էին անում, որ խոսում են։ Ես չեմ ասում, ինչու են խոսած, շատ ճիշտ են արել։ Եվ այդ իմաստով եւ Սիմոն Վրացյանը, եւ Քաջազնունին, եւ Խատիսյանը, մեր 3 վարչապետները շատ ճիշտ են արել, որ խոսել են Թուրքիայի։ Թուրքիայի հետ պետք է խոսել, որովհետև Թուրքիան վտանգավոր ուժ է մեր համար, Թուրքիան ճակատագրական ուժ է Հայաստանի համար։ Եվ եթե մենք, որովհետև Թուրքիայի հետ խոսել է իմ ընկալումով նաև անվտանգության բաղադրիչ է, հասկանում եք, որովհետև երբ որ դու չես խոսում հակառակորդիդ հետ, դու խոսելով կարողանում ես ինչ-որ անվտանգության հարցեր լուծել։ Եվ եթե դու չես խոսում, քո փոխարեն խոսում են ուրիշները, ռուսները, եվրոպացիները, ամերիկացիները, չգիտեմ, ովքեր որ կարողանում եւ խոսում են իրենց շահերը առաջ տանելով։ Բայց այսօր ես մեծ հույսեր չունենալով դրական, այո, որոշակի բան տեսնում եմ, հաշվի առնելով, թե ինչ դերակատարություն է, ինչ տխուր դերակատարություն է ունեցել մեր համար Թուրքիան 44-օրյա պատերազմում, այո, դրական բան տեսնում եմ, բայց մեկ այլ բան եմ տեսնում. Ռուսաստանը, Եվրոպան եւ Ամերիկան սա այս հարցում բոլորն էլ կարծեք թե կողմ են, որպեսզի հայերն ու թուրքերը խոսեն։ Բայց կրկնում եմ, շատ կարեւոր է խոսակցության թեման, թե ինչի մասին են խոսելու, բայց խոսակցության թեման էլ, թե ինչի մասին են խոսելու, պետք է չես սկսել, որ իմանանք ինչի մասին են խոսելու, այնպես որ չափազանց կարևոր է։ Բայց ես գիտեմ նաև, որ այսօր դիվանագիտական որևէ շփում չկա, եւ այդ շփումները պաշտոնապես են, պաշտոնապես հաստատվել, եւ ասեմ, որ այդ շփումները դադարեցվել են ֆուտբոլային դիվանագիտության տապալումից հետո, երբ որ Սերժ Սարգսյանը գրողի ծոցը ուղարկեց ՄԱԿ-ի ամբիոնից երկու արձանագրությունները, եւ եթե ինչեւ ֆուտբոլային դիվանագիտություն
Karabahian paterazmi, tarinein, iepur, haiastani, cam haika ca nu jeli vera scoțian, tagătăvoc, tarasne, am dat tar în tarța cum e, e jamana, cam cam amena barțel macar dacă gone. Հայաստանի եւ Թուրքիայի արտգործնախարարությունների վարչության պետերի մակարդակով շփումներ եղել են 10 թվականից ի վեր 20-10 տարի շարունակ 0 դիվանագիտական շփումներ են եղել ինչը մեծագույն ձախողում եմ ես համարում Իսկ ինչու չունեք մեծ ակնկալիքներ այսօր Գարո Փայլյանն էլ Թուրքիայի արտգործնախարարին հղացիր նամակում էլի դա էր վկայակոչել որ 30 տարի ասում էիք վերադարձրեք տարածքները հիմա Հայաստանը նոյեմբերին փաստաթ խտով վերադարձրել է դուք կարծում եք միայն Ստեփանակերտի կարգավիճակի համար Թուրքիան չի բացի սահմանը Հայաստանի ես կարծում եմ որ Թուրքերը եւ դա թուրքական քաղաքականությունն է Հայաստանի նկատմամբ իրենք փորձում են հնարավորինս մեզ մաշեցնել մաշել իրենք Նայեք, Հայաստանում կա տեսակետ, որ Թուրքիան ուզում է բնաջնջել Հայաստանը։ Ես այդ տեսակետի կողմնակիցը չեմ։ Ես համարում եմ, որ Թուրքիան ուզում է տեսնել մի Հայաստան, որը կճանաչի իր չափերը։ Ես սա թուրքական տեսանկյունից եմ էլի ներկայացնում, թուրքերը ինչպես են մտածում։ Մենք կճանաչենք Հայաստանը կճանաչի իր չափերը։ Ուրեմն Հայաստանը հստակ Սևը սպիտակի վրա մի հատ թուղթ կստորագրի, ու այդ թուղթը մենք ստորագրել ենք մի քանի անգամ։ Մի անգամ ստորագրել ենք 18 թվականին Բաթումում, մի անգամ ստորագրել ենք 20 թվականին Ալեքսանդրոպոլում, երկուսն էլ ստորագրել են Ալեքսանդր Խատիսյանը, երկու մի դեպքում նաև Քաջազնունն է մասնակցել եւ իհարկե Պապաջանյանն է մասնակցել։ Մենք 21 թվականին ենք դա հաստատել եւ անուղակի կերպով այդ նույնը մենք հաստատել ենք Ցյուրիխյան երկու պրոտոկոլներով, երկու արձանագրություններով։ Սա եկեք փաստել, չնայած Ցյուրիխյան այդ պրոտոկոլներում ինչ որ բան կար էլի, ինչ որ մեղմասացություն կար, որ շատ ուղիղ չընկալվի դա, բայց էությունը դա էր։ Հղում էր արվում ինչ որ պայմանագրեր, այդ պայմանագրերը որոնք էին, մենք չգիտենք ինչ պայմանագրեր կան։ Կարող ենք հետ գնալ եւ իմանալ 1921 թվականի Կարսի պայմանագիր, դրանից առաջ կա Ալեքսանդրապոլի պայմանագիր, դրանից առաջ կա Բաթումի պայմանագիր։ Այս երեք պայմանագրերը կան Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ, հայերի եւ Թուրքիայի միջեւ կամ Հայաստանի եւ Օսմանյան կայսրության միջեւ, եթե ուզում ենք ավելի ճշգրիտ բառապաշարը օգտագործեմ։ Այսինքն Թուրքիան ուզում է Հայաստանի հետ Հայաստանի ունենալ Հայաստանի հարևան, բայց Հայաստան, որ իր չափը կճանաչի, թույլ կլինի, կենսունակ չի լինի եւ ինչ որ իմաստով կընդհարվի թուրքական պահանջներին։ Այսինքն Թուրքիան ուզում է մենք ճանաչենք ժամանակակից Թուրքիայի սահմանները եւ նաեւ Թուրքիան ուզում է որպեսի առնվազը պաշտոնապես Երևանը մաս չկազմի հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման արշավին, ինչը անում է Սփյուռքը։ Հիմա Հայաստանի հետևողի իշխարարություններն այս քայլերին չեն գնացել կամ որոշ փողզիջումային տարբերակներ են գտել այս իշխանությունը ինչ կանի դժվարանում եմ ասել բայց որ Թուրքիան դա է ուզում միանշանակ է եթե մենք այդ երկու նախապայմանները անենք ապա ես կարծում եմ Թուրքիան այո իհարկե իհարկե դուք նշեցիք Ղարաբաղի հարցում ժամանակին թուրքերը մեզ առաջարկում էին ասում են գոնե երկու գյուղից դուս եկեք Հիմա ես չեմ ասում իրանք անկեղծ էին, թե անկեղծ չէին, չգիտեմ։ Ասում են երկու գյուղից դուս եկեք, որ մենք կարողանանք մեր ադրբեջանցի երկբաներին ասենք, որ տեսեք բան ապահով, կամ երկու շրջանից դուս եկեք։ Հիմա ոչ միայն մենք ստիպված ենք եղել դուս գալ երկու շրջանից, այլ 7 շրջանից, պլյուս կորցրել ենք Հադրութը, պլյուս կորցրել ենք Շուշին, պլյուս կորցրել ենք տարածքներ եւ մյուս շրջաններ, Շուշիի շրջանից, Մարտակերտի շրջանից, Ասկերանի շրջանից եւ Մարտունու շրջանից։ Այսինքն այն ինչ որ ուզում էին տասնապատիկ իրենք արդեն ստացել են, բայց ախորժակը բացվում է ուտելու ժամանակ եւ թուրքերը տեսնում են որ մենք թույլ ենք եւ բնականաբար ավելի են սեղմում ավելի են ճշում այդ դրա համար էինք ժամանակին ասում որ պետք է խոսել ադրբեջանի դեպ արժանապատիվ խաղաղություն որ այսօրը չհասնեն նույնը ասել էինք ասում էինք 20 թվականին մտածող մարդիկ բայց բոլոր դեպքերում հաղթում է հայ պրիմիտիվ քաղաքական միտքը եւ այդպես ասողներին անվանում է դավաճաններ թուրքասերներ հայրենիքը չսիրողներ եւ եթե գիտեք ինչ մի բան եմ նկատել հիմնականում այդպես ասում են նրանք ովքեր Հայաստանում չեն ապրում որոնց որդիները բանակում չեն ծառայում որոնց հարազատները չեն իրենց կյանքը չեն տվել է սուր փողի համար իսկ նրանք ովքեր դա արել են նրանք լուր ու մուջ ապրում եւ աշխատում են մի հատ տեսեք թե ինչ հիստերիա է բարձրացում եւ այդ հիստերիա բարձրացողները կրկնում եմ այն շրջանակներն են որոնք Ուծ շեղում եմ, բայց սա շատ կարևոր եմ համարում ասել կարելի, որտեվ մեզ անկեղծությունը պակասում է։
Տեսեք, հիմա ասում են, որ 44-օրյա պատերազմից հետո մենք պետք է պատրաստենք նոր պատերազմի։ Սա ասում են մարդիկ, որոնք 44 օրերի ընթացքում այդպես էլ չգնացին Արցախ։ Եղբայր կռիվ էր, դե գնայր մեռնեիր, գնայր կյանքը տայր հանուն հայրենիքի։ Հիմա նորից սկսել եք այդ քարոզը տանել։ Հիմա ինչ, այս խեղճ ու կրակ վիճակում հիմա մենք մի հատ էլ տանում ենք Հայաստանի պետականության կորստին։ Չգիտեմ, ես շատ մտահոգ եմ եւ համարում եմ, որ այս դառը պարտությունից հետո, 20 թվականի Կարսի դառը պարտությունից հետո, 2020-ի Շուշիի դառը պարտությունից հետո, ես չեմ ուզում, որ 20 կամ 100 տարի հետո հիմա էլ մեր սերունդները մի հատ էսպիսի նոր դառը պարտություն կրենք, նոր պարտության տանենք մեր ժողովրդին եւ Հայաստանի տարածքը ավելի փոքրացնենք եւ չգիտեմ ինչ ասեմ, Հայաստանի ինքնիշխանության եւ անկախության մայրամուտին մոտենանք։ Վերջաբանի համար պիտի խնդրեմ շատ համառոտ, քանի որ հիմա բանը փոխվել, իսկ նորից քվեի է ստացել Փաշինյանը, դուք շարունակում եք մնալ այն կարծիքին, որ այն ու ամենայնիվ իր օրոք է Հայաստանը պարտվել, ինքը ծախողելու է միևնույն է դիվանագիտական հարթակում։ Դժվարանում եմ ասել, փաստ է, որ հայ ժողովուրդը Հայաստանը իրեն քվե է տվել։ Հիմա իմ դուրը գալիս է, դուրս չի գալիս, դա չէ։ Ես ընդունում եմ ժողովրդավարությունը որպես իշխանապողության ցիվիլ տարբերակ, որտեղ եթե դա չլինի, բոլորիս մի հատ ավտոմատ ենք վերցնելու, իրար վրա կրակ ենք, էլի, հա, դրա համար ընտրությունները ավելի լավ տարբերակ է, եւ հայաստանցիները գնացել են իրենց կամքով։ Ես չեմ եղել, բայց ես ընդունում եմ այդ ընտրությունների արդյունքները, դրանք չեն կեղծվել, դրանք արդար են, դրանք արտացոլում են այն իրականությունը, որ կա։ Դժվարանում եմ բայց նշել Փաշինյանը կձախողի թե չէ, ինքը քվե է ստացել եւ ինքը պատասխանատու է, հուսանք որ չի ձախողի։ Շնորհակալ եմ մեր հրավերընցնելու համար, ազատությունում էր լրագրող Անի հետազոտական կենտրոնի համակարգող Թաթուլ Հակոբյանը։